Եսայի մարգարեություն 53-րդ գլուխ 4-րդ խոսք կապված է մի պատմության հետ։ Ես աշխատում եմ ԵՍԿԱՊ-ի գործարանում եւ դուրս եկա գործից եւ հանդիպեցի Մերուժան եղբորը։ Դուք նրան ճանաչում եք։ Մեր մեծահասակ եղբայրը ջունգլին էր ապրում։ Երբ որ մենք հավատացյալներս հանդիպում էինք իրար, շատ էինք ուրախանում, որովհետեւ իրար մեջ տեսնում էինք Հիսուսին։ Ու տեսա իր մեքենան, կապույտ հանրահարճակ մեքենան։ Չգիտեմ հովել եղբայրը էստեղա թե չէ, հովել եղբայրը էստեղա։ Շատ զարմանալու բաներ էր կատարվում մեր հավատքի մարդկանց մեջ։ Հովել եղբայրը, Անուշավան եղբայրը, Մերուժան եղբայրը երկու մեքենայով գնում են դեպի Ալավերդի ավետարանչության։ Հովել եղբայրը նկատում է, որ մի հատ մեքենայի հատ գլորվում է իրանից առաջ։ Ասում է, տեսնում ես, էսում մեքենայի ակնա, դու մի ասա իրա մեքենայի ակնա, գլորվում է առաջ։ Գնում է, գնում են ավետարանչության, բայց մեքենան հանգիստ կանգնում է, ոչ մի վնաս չի ասնում, ոչ մեկին։ Անուշավան եղբայրը իջնում է դեպի ձոր ակը բարձրացնելու, ու երբ որ փնտրում են Անուշավանին, տեսնում են ձորում ծնկի եկած փառավորումը Տերոջը։ Բարեկամներ, մեր կյանքը լեցուն է հրաշքներով, միայն մենք դա պիտի տեսնենք, պիտի տեսնենք այն հրաշքները, որ Աստված մեր կյանքում անում է, Տերը հավատարիմը։ Չկա այդպեսի աղոթք, որին Տերը չպատասխանի, ինչպես եղբայրը ասեց, եւ միայն մեզ սпасել է պետք աղոթքի պատասխանին ու տեսնել, թե ինչքան է Տերը մեզ շրջապատում։ Մենք թաթախված ենք Քրիստոսով, որտեղ առանց նրա մենք չենք կարողանա շնչենք։ Շատերս ուզում ենք բժշկվենք հիվանդություններից, շատերս ուզում ենք ֆինանսական օգնություն ստանանք, շատերս ուզում ենք ինչ-որ խնդիրներից դուրս գանք։ Այդ ամենը, երբ որ մենք նայում ենք Աստծո պրիզմայով, դա ծաղրի է, գիտեք ինչի, նրա համար անկարելի ոչինչ չկա։ Այստեղ հարցը կայանում է մեր մեջ, ինչ է կատարվում մեր մեջ։ Ես մտեցա Մերուժան եղբորը եւ ասեցի. «Բարև, քաղցր եղբայր, ուր ես գնում?» Ասեց. «Գնում եմ Ֆլորա քույրիկի տուն»։ Այստեղ դիմասում էր ապրում Ֆլորա քույրիկը առաջի հարկում, այսպես ռիաշտական դպրոցի մոտ։ Եվ ասեցի. «Ինչ ես անելու այնտեղ»։ Ասեց. «Սառնանը շարքից դուրս է եկել, ուզում եմ վերանորոգեմ»։ Այնքան գեղեցիկ էր, ես գիտեի, որ ինքը ոչինչ չի հասկանում սառնանից, ես նույնպես։ Բայց քանի որ քույրիկին պետք էր, ասեցի. «Ինձ կվերցնես քեզ հետ»։ Ասեց. «Այո»։ Մենք միասին գնացինք այնտեղ։ Ուրեմն մտանք ներս, դե Խրուշովկա ենք մենք անվանում այդ տներին, փոքր բնակարաններ են, մի սենյականոց։ Եվ ինքը հարցակվեց սառնանի վրա, սառնան այսպես կարճ սառնան էր, այսպես հարցակվեց սառնանի վրա ու ստեց քանդել։ Բայց ես գիտեմ, որ ինքը չի հասկանում, քանդում է, այդ սառնանը քանդում է։ Ինձ հետ մի բան էր կատարվում ու մինչև որ զդակա իմ մեջս, ես շնչառությամբ առնում էի Աստվածաշնչի հոտը։ Եվ ես առանց թույլատրության ներս մտա, քանի որ իմ քույրերիս տունն էր, այդտեղ ստեղ քույրիկը, Դավիթ եղբոր քույրը, մարմնավոր, մեր հոգևոր քույրը։ Ես մտա տուն ու տեսա Աստվածաշունչը դրված էր անկողնուն։ Ես վերցրեցի Աստվածաշունչը, բացեցի, եւ գիտեք, Սուրբ Հոգին ինձ նվեր տվեց, դա Եսայի մարգարեության 53-րդ գլխի 4-րդ խոսքն էր, կարդացի այսպես. «Տեր Եհովան ինձ ուսումնավարժ լեզու է տվել, որպեսզի վաստակածին խոսքով օգնել իմանամ. Ամեն առավոտ զարթնեցնում է ինձ, բացում է իմ ականջը, որպեսի անոր արջև աշակերտներու պես ըլամ»։ Եվ Սուրբ Հոգին պարզագույն ձևով ասեց. «Այսօրվանից սկսում եմ բացել քո ականջը»։ Եթե դու վախի պատճառով մարդկանց կասես, որ այդ խոսքը չի նշանակում այսպես, այլ հակառակ, ինչպես կասեն այլ ձևով, ապա դու կդավաճանես ինձ. «Ես Տերոջ հետ ուխտ արեցի, ասեցի, ինչ էլ կատարվի ինձ հետ, աղաչում եմ քեզ, Տեր Աստված, ես քո խոսքը չեմ ծռի, բացի ինձ խոսքը»։ Եվ իմ երիտասարդական ուրախությունով մոտեցա Մերուժ եղբորը եւ ասեցի. «Մերուժ եղբայր, միգուցե ամեն բանից առաջ աղոթենք»։ Ինքն է երեխայի նման գործիքները դրեց, քանդել էր, դրելեն, հանել էր, բաներ էր արել, ինչ-որ բաներ էր արել, էսենց, բայց այնտեղ ֆերում է, այնտեղ գազ է, այնտեղ ոչինչ չես կարող ասել, ռեգուլյատորը քանել էր տղից հանել։ Եվ այսպես երեխայի նման գործիքները դրեց եւ ասեց. «Աղոթենք»։ Մենք ծնկի եկանք, 4 հոգով ծնկի եկանք, ես չգիտեմ ինչ էի աղոթում, բայց ուրախությանս չափ չկար, այդ խոսքը վրայս ազդել էր, եւ փառաբանության աղոթքից հետո ասեցի. «Մերուժ եղբայր, միգուցե թույլ կտաս, ես վերանորոգեմ սառնանը»։ Ասեց. «Խնդրեմ»։ Ինքը հասկացավ, որ չի կարողանում ոչինչ, ասեց. «Խնդրեմ»։ «Ես էլ չեմ կարողանում»։ Ես մտածա սառնանին. «Որպեսզի դու ինչ որ բան վերանորոգես, դու նրան պիտի դիպչես»։ Ու երբ որ իմ արձ ձեռքից մատների ծայրը դիպավ սառնանի կողին, այսպես սառնանը մի անգամից սկսեց աշխատել։
Մի անգամից նա միացված էր վարդակից, եւ սառնան սկսեց աշխատել, եւ ես բարձր սկսեցի հռհռալ։ Ոչ թե ծիծաղում էլ հռհռում էի։ Եվ մեր ուժը աղբայրը շրվեց, ասեց. Եսից վրա մի վրա գրի, եսից վրա մի վրա գրի, դա դու չես, դա տերն էր։ Ասի մեր ուժը աղբայր, հանգստացի, գիտեմ, բայց տերը ինձ մեկ ուրիշ բան ասեց։ Ասեց, «Էս հրաշքը ես արեցի մի բանի պատճառով, որ իմանաս, որ խոսքը ես այի մարգարեության 50-րդ գլխի 4-րդ խոսքը ես եմ տալիս, որ դա պատահական բացված խոսք չէր»։ Ուրեմն ինչ էր կատարվի, ընդամենը հասարակ մի բան։ Անդեղ կա կոճակ, կոճակը մեխանիկական դեֆեկտ ուներ, կոճակը մտել էր ներս ու չէր բացվում։ Երբ որ ինձ ձեռքը դիպավ սառնանին, կոճակը պարզապես բացվեց։ Ու սառնանը սկսեց աշխատել։ Հավաքեցինք սառնանը սկսեց աշխատել, ոչ մի բան չկար այդտեղ։ Փարկասուն դրամը։ Ես հպարտեի նրանով, որտեղ ինձ խոսքը բացել։ Բայց Աստված ուղեց իմ հայացքը տարիների ընթացքում 5-րդ խոսքին։ Ես նայեցի 5-րդ խոսքին գրված այսպես. Տեր Եհովան բացել է իմ ականջը, և ես չհակառակեցի, ետ չդարձա։ Հանկարծ նկատեցի, որ այստեղ մի բան կա, որ շատ վտանգավոր է։ Էդ ինչ նշանակում, որ Աստված բացում է մարդու ականջը։ Այսօրվա մեր խոսքը մենք կանվանենք Աստծո ձայն։ Այսօրվա մեր խոսքը մենք կանվանենք Աստծո ձայն։ Ով չի ուզում ձեզանից լսի Աստծո ձայնը, բոլորը, բոլորը, ով ուզում է լինի, նա ուզում է լսի Աստծո ձայնը։ Ինչ ասեց Աստված, ինչպես ասեց Աստված, ոնց լսեցիր, ոնց կատարվեց սա, այդ ինչ նշանակում, բայց հիմա Աստված էր երազում, Աստված էր ուզում, որպեսզի ձեզանից ամեն մեկը լսի այդ ձայնը։ Մենք ունենալով երկու ականջ, որ լսում ենք, և շատ անգամ մեր եղբայր քույրերը, որոնք չեն լսում, նրանք մեզ կարան բարի նախանձով նախանձեն, որ մենք լսում ենք, բայց մենք խուլ ենք, մենք խուլ ենք, մենք չենք լսում Աստծո ձայնը, մենք մի տարի հավատացյալ ենք, մենք 10 տարի հավատացյալ ենք, մենք 20 տարի հավատացյալ ենք, մենք 50 տարի հավատացյալ ենք, ու մենք խուլ ենք, մեր ականջը չի բացված։ Ռուսական թարգմանություն 39-րդ սաղմոս 7-8 խոսքեր գրված այսպես. Զոհի ու ողջագիզի չհավանեցիր, այլ իմ ականջին ձեզ բացեցիր։ Ուշադիր լսի իմ բարեկամ, եթե Քրիստոսը չափման միավորը, Քրիստոսը կյանքի առաջնորդը, Քրիստոսը հավատքի կատարողը, եթե Քրիստոսի կյանքի մեջ Աստված առաջիկ քայլը արեց սա, երբ որ նա մտցրեց երկիր, սա էր բացեց նրա ականջը, իսկ դու քո կյանքում առաջի քայլը սա է, որ Աստված պիտի բացի քո ականջը։ Դու պիտի լսես ոչ թե իմ ձայնը, այլ Աստծո ձայնը։ Դու պիտի լսես ոչ թե ինչ-որ մեկի ձայնը, այլ Աստծո ձայնը, ոչ թե այստեղից, այլ ընդհանրապես քո կյանքի մեջ։ Դա լինի երազով, դա լինի տեսիլքով, դա լինի ուղղակի հրաշալի ներգործությամբ Սուրբ Հոգու։ Աստծո ձայնը լսելը քո կյանքում խիստ պարտադիր է։ Նրանք են Աստծո որդիները, որոնք որ Աստծո հոգով կշարժվեն, բայց ինչպես Աստծո հոգին, ինչ շարժի տեղից, եթե ես չեմ լսում նրա ձայնը։ Ինչպես ինչ շարժի տեղից, ինչպես ինձ անով Աստված կատարի հրաշքներ, նշաններ, զորություններ, ինչպես ինձ ասպատասի վեր կաց գնա աշխարհից ձայնը, այդտեղ հոգի ունեմ փրկելու։ Ինչպես Տերուչը ես հնազանդվեմ, եթե ես խուլ եմ ու չեմ լսում Աստծո ձայնը։ Տեր Եհովան ինձ ուսումնավար շլեզու է տվել, որպեսի վաստակածին, հոգնածին, խոսքով օգնել իմանամ, խոսքը, դու ապրում ես խոսքով, դու ապրում ես խոսքով, դու սնվում ես խոսքով, դու չես հասկանում սա, դու չես հասկանում, Աստծո խոսքը քո ամեն մի բջիջի մեջ կյանք է տալիս, խոսքը, այդ խոսքը երբ որ մտնում է քո բջիջի մեջ, քո կենմերած բջիջը կենթանանում է, քո ականջը հենց լսում է Աստծո ձայնը, քո հիվանդությունը փախչում է քեզանից, քո դժվարությունը փախչում է քեզանից, հենց Աստծո ձայնը հասնում է քո ականջին, միայն թե քո ականջը պիտի բացվի, անիկա պիտի թրպակվի։ Երբ որ Ստեփանոսը, երբ որ Ստեփանոսը պիտի մեռներ, մեռնելուց առաջ մարդը վախենալու, երկերու երսանություն անելու ոչինչ չունի, և մարդը կանգնեց ու ասեց, անթրպատ ականջներով մարդիկ, և սրտներ էդ անթրպատ, ձեր հայրերը միշտ էլ հակառակվել են Սուրբ Հոգուն, ինչպես հիմա դուք,
Ո՞վ ենք մենք։ Մենք Աստծու թագավորական քահանայությունն ենք, ուսա ճշմարտություն է։ Ես բացարձակ ընդունում եմ ձեզ որպեսի Քրիստոս արյան գին, ամենամեծ գինը դուք եք։ Ես անկեղծորեն ընդունում եմ ձեզ, որ դուք Քրիստոսի մարմինն եք, բայց դուք պիտի լսեք Սուրբ Հոգու ձայնը։ Եվ ես ետ չդարձա, այդ որն էլ, որ մարգարեն կարար ետ դառնար։ Հաջորդ խոսք, իմ երեսս տվի կրփողներին, իմ թիկունքս հարվածողներին, իմ դեմքս թուքից ու նախատինքից չծածկեցի, այլ քեզ ճանապար ականջ բացելու։ Այ քեզ ճանապար ականջ բացելու, էլ ուրիշ ճանապար չկա, Ունա քեզ մենակ չի թողնում, Աստված քեզ մենակ չի թողնում, ես քեզ կթողնեմ Աստված ոչանի, քո հայրդ ու մայրդ քեզ կթողնեն Աստված ոչանի, քո ամենասիրելի մարդը, որի համար կարող այսպես կտրես երակը, Արունը տաս նրան, որ նա ապրի, նա քեզ կթողնի, բայց Աստված քեզ երբեք չի թողնի։ Միթե մայրը իր որովայնի պտուղը չի գտա, որպեսի անոր մորնա։ Ես քեզի կսեմ, եթե Անիկա էլ մորնա, ես քեզ երբեք չեմ մորանա, ահա ես քեզ իմ ձեռքերիս մեջ նկարակերպեցի, քո պարիսպները միշտ իմ առջևս են, դու նկարակերված ես Քրիստոսի ձեռքերի մեջ, նա չի կարա քեզ մորանա, ու նա քեզ երբեք մենակ չի թողնի։ Մի վախենա, եթե դու ուզում ես, որպեսի դու լսես Տերոշը ձայնը, Անիկա պիտի թույլ տա քո կյանքում էքսենտրիկ, կենտրոնախույս գործողություններ, բաներ պիտի կատարվի, ոչ ոք հասկանալ չի կարող, թե Սուրբ Հոգին ինչպես կանի սա, ոչ ոք չի կարա նկատի, ինչպես կարա Աստված քո կյանքում աշխատի, ոչ ոք դրա բացատրական չունի, դու էլ չունես, բայց Սուրբ Հոգին այդ աշխատանքը կատարում է։ Եվ դրա շնորհիվ քո ակաշները բացվում են, դու սկսում ես լսել այդ ձայնը, դու սկսում ես այդ ձայնը լսել, ինչ ասում Տերը քեզ, հաջորդ խոսքը ասում է, բայց Տեր Եհովան ինձ օգնում է, դրա համար էլ ես չեմ ամաչում ու գիտեմ, որ ամոթով պիտի չմնամ։ Ինչ ամոթի մասին է խոսքը, երբ որ մենք նայում ենք Պողոս առաքյալին, թե Աստված ինչպես է բացում առաքյալի ականջները, որ նա լսի Աստծուն։ Չորրորդ գլուխ, առաջիկ օրենքից թուղթ, ես կարծում եմ, որ մեզ վերջին ուղարկվածներից Աստված դատապարտեց որպես թե մահվան դատապարտվածների, որովհետև մենք խայտառակություն եղանք, իբը մի ստալի պազորիշ եմ դլե միրա, դլե անգելով ի չլավեքով, մենք ստացանք, դարձանք խայտառակություն աշխարի համար, հրեշտակների համար և մարդոց համար, խայտարակություն, դու բանից պարզու է, խայտարակություն ես ոչ մենակ քո հարևանների աչքի առաջ, քո ընկերների աչքի առաջ, քո ընտանիքի աչքի առաջ, խայտարակություն ես դու, եթե Աստված սկսում է քո ակաշները բացել, այլ խայտարակություն ես նաև աշխարհի առաջ, դա էլ հասկանալի է, բայց հրեշտակների առաջ, հրեշտակները, խոսքը անկում ապրած հրեշտակների մասին չէ, խոսքը Աստծո հրեշտակների մասին է։ Գիտես ինչի, որովհետև քեզ համար ոչ Գաբրիել հրեշտակը, ոչ Միքայել հրեշտակը, ոչ որևէ սերով փե, ոչ որևէ քերով փե, երբեք հանձը չարավ մի բան, ոչ մեկը, երկու անգամ, գործ կարեկելու ստեղտի մեջ գրված է Աստծո խորհրդի մասին, որ երկնքում խորհուրդ էր կատարվում, երկնքի խորհուրդը նստած էր և ընդեղ որոշվում էր, ով պիտի գա քեզ համար մեղնելու, ով ոչ մի հրեշտակ իրա հանձը չարավ, ոչ մեկը չասավ ես կմարդանամ, ոչ մեկը չուզեցավ մարմին հագնի, և ինչպես Եսայի մարգարության 6-րդ գլուխը մարգարեական խոսում է Հիսուսի մասին, նա ասեց, ես կգնամ, ահա ես, դրա համար էլ հրեշտակների առաջ դու խայտառակություն ես, երբ որ Աստված սկսում է քո ակաշները բացի, ինչպես բացեց քո Տերոջ ակաշները Քրիստոս Հիսուսին, ակաշները պիտի բացվի, դու պիտի լսես Աստծո ձայնը,
Դու կլես ամենաաբերջանիկ մարդը, եթե այդպես եք շարունակես։ Իսկ դու կլես ամենաերջանիկ մարդը, եթե դու լսես Աստծո ձայնը։ Ես ուզում եմ մի քանի պերսոնա վերցնենք, եւ նայենք նրանց կյանքի մեջ, թե Աստված ինչպես էր բացում նրանց ականջը։ Նայենք Դանիելին։ Գրված է, որ հրաման եղավ, եւ այդ հրամանը չկատարելու պատճառով նա աղոթք շարունակեց, եւ նրան գցեցին առուսների գուբը։ Արուսների գուբի մեջ ինչպես պիտի զգար իրեն Դանիելը։ Հետաքրքիր է, երբ որ մենք հանդիպում ենք շների, մի քիչ մութ ընկնում է, եւ որոշ շներ ավելի են շուն դառնում ու սկսում են իրենց գայլերի տեղ դնել, եւ մանավանդ եթե երկու շուն իրար հետ են ու երրորդն է գալիս, ա հետո չորրորդը, արդեն շատ վտանգավոր է։ Նրանք իրար այսպես ասած դուխ են տալիս, այսպես հարցակվում, մենք վախենում ենք այդ շներից։ Զինվում ենք փայտով, քարով, ինչ որ բանով սկսում ենք աղոթներս ուժեղացնել, ինչքան հավատք ունենք սկսում ենք զարգացնել շների, արուսների գուբի մեջ, եւ արուսները նրան պիտի հոշոտեն, որովհետեւ դարեր թակավորի հրամանը չի կատարել, նա աղոթել է Եհովային։ Ինչ էր ապրում Մարգարեն, եւ ինչ էր անում Աստված իր հետ, ինչի էր պատրաստվում Աստված Դանիելին, դուք կարծում եք, որ 7-րդ գլուխը Դանիել Մարգարեության, որտեղ նա Աստծո որդի Հիսուս Քրիստոսին տեսավ, եւ տեսա գիշերային տեսիլքների մեջ ամպերով գալուս մարդու որդու նմանությամբ մեկին, որը եկավ մինչեւ Աստծո գահը եւ նրան մոտեցին գահին, նա տեսավ Հիսուսին։ Դուք կարծում եք 11-րդ գլուխը Դանիել Մարգարեության, 12-րդ գլուխը Դանիել Մարգարեության, որտեղ աշխարհի բոլոր թագավորությունների խորհուրդը բացեց Աստված իրան, որտեղ քաղաքական դաշտի ամբողջ մեկնաբանությունը տվեց Աստված իրան, դուք կարծում եք 9-րդ գլուխը նրա բարեխոսական, որ գալիս էր, որ այդ ամենը պիտի կատարվեր, այդ դա հենց նենց էր, որտեղ նրա ակաշները պիտի բացեր, այդ ո՞տեղ էր բացում նրա ակաշները, Արյուծի գուբի մեջ, Արյուծի գուբի մեջ։ Մի վախենա, երբ որ դու հանդիպում ես արուսների, մի վախենա, Սամոսելքուն ասում է, ես ապրում եմ կեդրարի վրանների մոտ, բոց փչփչող արուսի կոյունների մոտ, ես խաղաղ եմ, բայց երբ որ խոսում եմ, նրանք կռվի են գնում։ Քեզ Աստված հաճախակի այնպեսի շրջապատների մեջ հատանում, որ պատրաստ են քեզ հոշատելու, հենց ու մեծ, առանց որևիցե բանի, ու դու չես կարողանում ապրես, չգիտես ինչ անես, դե որովհետև Տեր ուզում է բացի քո ակաշները, քեզ հետ կատարվում է դերբնական գործողություններ, դու խիստ թանկ ես։ Եթե դու մերակի մանաս են խորհուրդը, ինչ դեր անում է քեզանով, դու միշտ դերահագլակնատում ես քեզ, դու միշտ ասում ես, որ դու ով ես, որ, բայց Տերը գիտի, որ դու ով ես։ Եթե դու ով չլնեիր, նա քեզ համար սքանչելի, աննման, գեղեցիկ մեծության Հիսուս Քրիստոսի արյունը չէր տա, որպես քո գինը։ Քեզ միշտ նայի այդ արյան պրիզմայով։ 1994 թվական ես սովորում եմ աստվածաբանական համալսարանում Մոսկվայում։ Ամեն անգամ հենց ասում եմ համալսարան, ծիծաղս գալիս է։ Ամենամեծ համալսարանը ձեր կյանքն է։ Սուրբ Հոգու դպրոցից մեծ դպրոց գոյություն չունի, ամեն բան սուտ է, սուտ է ու աղբ։ Ես ձեզ վկայում եմ Աստծո առաջ, չեմ ամաչում խոսքերիս համար, ամենամեծ համալսարանը Սուրբ Հոգու համալսարանն է, իսկ մեկ է երազի այդ սուտ թղթի կտորներին։ Եվ ինձ միակ ուսանողիս, 40 ուսանողիս միակ ուսանողիս ինձ տվեցին, որպեսզի ես ունենամ ծառայություն, պերսոնալ ծառայություն։ Ուսանողական տարիներին ոչ ոքի հենց առաջի սեմեստրից ծառայություն չեն տալիս, ինձ տվել են ծառայություն։ Եվ ես գնում էի Մարգարետ Միսիոներու հետ, եւ ես ընդեղ Մոսկվայում ծառայություններ եմ ածում։ Մարգարետը 62 տարեկան էր, ինձանից մոտավորապես 30-32 տարով մեծ։ Ես նրան կոչում էի Mother, այսինքն Mice, նա Նյու Յորքից էր։ Ամերիկացիք մի քիչ ազատ ոճի մարդիկ են, եւ իրենց ազատ ոճը գայթակղությունը մարդկանց համար։ Ես մի օր մտա սենյակ ու տեսա, որ Իվան եղբոր վզիտեսպես կախված է։ 100% գիտեմ, որ նրա մեջ շնացման ոչ միտք չկար։ Նա խոսում էր Աստծո խոսք, նա աշխատում էր հենց այդ ձև, այդ Իվանին քաշի դեպի Տերը։ Ու կարող է ինչ-որ տեղ էլ ազդում էր, բայց երբ որ ինձ տեսավ, այսպես ձեռքերը թողեց ու այսպես գիրք կանգնեց։ Հետո եկավ խոհանոց ու սկսեց ինձ հանդիմանել, ինչու ես եկել համասարան, ուզում էր ասի, դու եկել ես, որ սովորես։ Ես ընդհանեն ավետարանում էի, ես էլ նան նայեցի, այսպես գրպանից գումարը հանեցի, դրեցի սեղանին, ասեցի,
I don't want service with you. Ես չեմ ուզում ծառայեմ ձեզ հետ. Այդ գումարը նա էր, որ ինձ ճանապարհածախս էին տալիս, որ ես մետրոյով գնամ, գումարը դրեցի. Ուզերքից մնաց ընդամենը վերադարձի գումար, ոչինչ չկար, և ինքը ասեց, pray after, աղոթի հետո, ասե, I don't need, ես կարիք չունեմ. Ես չունեի մեծ հնարավորություններ, իմ հաքին սպայական բացինկաներս էր, հաքիս մի հատ ջինս ունեի, այնքան լվացել էի, կապույտ գունից կանաչ էր դառել, շորս չկար հաքիս, ես մի հատ բաճկոն ունեի, որ աղոթքով էի ստացել, այնտեղ, ասում էի Աստված իմ, աղաչում եմ քեզ, ու աղոթքով ես այդ բաճկոնը ստացա, այնտեղ, հին բաճկոն էր, բայց այդ բաճկոն էր, ձեռքերս, գրպաններս դրած, այսպես, ու տխուր, Աստվածաշունչը պայուսակից մեջ գցած, Աստվածաշունչս հայերեն էր, որտեւ աղոթքով էի ստացի այդ Աստվածաշունչը Մոսկվայում, հայերեն Աստվածաշունչը, ուսս գցած գնացին, ստացի 531-րդ համարի ավտոբուսը, եկա մինչև հասա Ծոպլիստան, այնտեղից ստացի ու գնում եմ, Սատանան մոտեցավ ինձ, Սատանան ինձ ասեց, «Էս ինչ արեցիր, հիմա քեզ համասանից դուրս կվռնդեն, դու առանց տնօրենին ասելու, առանց որևիցե մեկին ասելու, դու թողեցիր հեռացար, էս ինչ արեցիր, քեզ ծառայություն են վստահե, իսկ դու ծառայությունից հրաժարվեցիր, բացես բանանում են, էս ինչ արեցիր»։ Գիտեք Սատանային ինչ պատասխանեցի, ես նրան ասեցի այս խոսքերը, «Ամեն մարդ արժանա իր հարվածին»։ Հենց ասեցի, բոլոր դևերը փոխան, հանկարծ հասկացա, որ երբ որ ես այն գավաթը, որը տալիս է Տերը, չեմ հրաժարվում ես գավաթից ու խմում եմ, Սատանան անելու ոչինչ չունի այդտեղ, բայց երբ որ ես այս գավաթին հակառակվում եմ, այստեղ է որ դևը սկսա գործել իմ կյանքիս մեջ, ու երբ որ ես ասեցի, որ ամեն մարդ արժան է իր հարվածին, դևը փոխավ։ Գիտեք սոված էի, սուրտ էր, ձեռքերս գրպանից մեջ, հենվեցի դեպի պատուհանը, մի մոմտ սինց աչքերս բացեցի, նայեցի, տեսա այնտեղ լույս ավառում, ասի իմ կանգառում լույս չկա, 42 կիլոմետրում պիտի իջնեի, հետո աչքերս բացեցի, մեկ էլ պես անցել եմ 42 կիլոմետրը, գնացել եմ 45 կրասնայ պախրա, այս անտեղից շարունակում վերկացա, մոտեցա ավտոբուսի վարորդին, ասեցի, ներեցեք, խնդրում եմ, մենք ուր ենք, ասեց, մոտենում ենք 47-ին, ասի, խնդրում եմ, կանգնեք, ես պիտի իջնեմ, ես ուշացել եմ, ես շփոթվել եմ, ասես բացեց արհրամարական իջա ներքև, ձուն էր մոտավորապես 40 սանտիմետր ձուն, ասենք ուղիղ տարածքա, ուղիղ տարածք, ոչինչ չկա, ծառ չկա, տուն չկա, եւ հերվում որպես սպորտսմեն նկատում եմ հերվում երկու գերմանական շներ, ավճարկաներ, մեկի մազը երկար էր, մեկինը կարճ, իրար հետ խաղում են, եւ սրանց շարժումից զգում էի, որ սրանք ճարպիկ շներ են, սրանք շարժական շներ չեն, ու մի հատ մեծ դոմիկ կար այնտեղ, այս դոմիկը ուրեմն մեծ պատուհաններ ունի, բայց մեջը լույս չի վառում, մի հատ էլեկտրական սյուն կա, այդտեղ լուսավորում էր ու վերջ, ոչինչ չկար, շները հենց ինձ տեսան ուղին վրա, անապատ տեղ, ձում, չգիտես ինչ անես, ես սենց ձեռքերս գրպաններիս, մի Աստված աշունչ կողքիցս կախած պայուսակից մեջ, ու չգիտեմ ինչ անեմ, մեկ էլ այդ պահին պարզ լսեցի Տերոր ձայնը, գիտեք ես չէի կարա շփոթվեմ, որովհետև վտանգի մեջ էի, չէի կարա շփոթվեմ, Տեր ինձ ասեց, երբ որ շները մոտենան քեզ, ապաղման, երկու ձեռքդ գրպաններից ընդհանուր կողքի շների բերանը, երկուսն էլ, շները հասան ինձ, ես ուղղակի ենթարկվեցի Տերորը, գիտեք ինչի, վախից, շանը կրվել է դժվար բանը, մանավանդ երկու շների, դժվար բանը, ոչ ոք չպարծենա, ոչ ոք չպարծենա, և հենց շները եկան, ձեռքերս հանեցի ու կողքից շների բերանը, հիմա այս շները այսպես ատամները սենց գրմռացնում են, ու սենց ինձ ոտներից հոտ քաշելով, սենց մազերները սենց բիս կանգնած, ու ինձ հետ գալիս են, ես գնում եմ, իրանք ինձ չկծեցին, ես սենց գնում եմ, հասա մինչև այդ տնակը երեք հատ նարդիվան ուներ, սենց այդ նարդիվանների մոտ հասա, շունը բռնեց իմ անդրավարտիքի այս ներքևի մասից, այսպես բռնեց ստեղից, ես Տերոջ հարցրեցի, ասեցի, Աստված իմ, ինչ անեմ, Տեր ինձ ասեց, պիտի մտնես տնակ, ասի, բաշան արծը ո՞ր ուծենք, Տեր ինձ ասեց, նորից ձեռնե այդ մտցրու իրանց բերանը, նորից ձեռնե ստարա բերանը, այդ բաց թողեց, ձեռս թողեց բերանը, ու ես մտա ներս, քանի որ Տերը ինձ ասել էր մտի տնակ, ես դուրը չթակեցի, այսպես հրեցի ու մտա ներս, մեկ էլ տեսա երկու ոստիկան ավտոմատները վզներից կախած կանգնած են այնտեղ, դու մի ասա, ոստիկանական կարդոն ատեղ կանգնած,
Ընդեղ լույսը հանցրել են, որպեսզի ներսը չերևա, որ դրսից իրանց վրա չկրակեն, կամ ինչ-որ բաներ չլինի, չեչենական առաջի կոմպանիան է գնում, շատ ծանր երևույթ է, հատուկ պասպորտային ռեժիմ է Մոսկվայում։ Եվ երբ որ ներս մտա, ասեցի, բարև ձեզ, ես սովորում եմ Աստվածաբանական համալսարանում, այստեղ եւ աչքերս փակեցի, բացեցի, տեսա, այստեղ եմ հասել, խնդրում եմ օգնեք ինձ, որպեսզի 42 կիլոմետր հասնեմ։ Ես ոնց որ ասած մանտրաշ վիճակից այդպես ասում եմ իրանց։ Ես մեկ լեյտենանտ եմ, մեկ ավագ լեյտենանտ։ Լեյտենանտը նայեց ինձ ու ինձ հայհոյեց։ Նա ասեց. Այզիկ։ Ասի դա երմինին։ Ուզում պետք է ինքը ասել ոչ թե այզիկ, այլ ազիատ։ Դա հայհոյեմ քեզ։ Ասի երմինին։ Մեկ էլ թե արմենը դուժը քրիստիան է։ Հայերն են քրիստոնյա։ Ես չհասցրեցի խոսեմ ավագ լեյտենանտ ընտեղից։ Այո, իհարկե, 301 թվականին նրանք առաջին են ընդունել քրիստոսին որպես պետական կրոն։ Ոսոցի սա ինչ էր, տեր ինձ ասեց, կես համար պաշպան եմ դրել էստեղ, կես համար պաշպան եմ դրել էստեղ, ես մեկ ասեց, այութի բև սունգ են ետ բոմբը, սլուջայնը, դուք ու պայուսակի մեջ բոմբը չունես, ասեցի հիմա կտեսնենք, ավագլեցնանտը պետ չի բարեկամ ես, ասեցի հիմա կտեսնենք, հանեցի աստվածաշնչը, ցույց տվեցի թե կոս հայերեն էր, ավագլեցնանտը հրամայեց լեյտենանտին, գնա, մեքենա կանգնեցրու եւ իրան ճանապարհի, ինձ հայհոյողը տեղից վեր կացավ, գնաց մի հատ Պազիկ կանգնացրեց, գնացի շները ինստալան մինչև այդ մեքենայի մոտ, ես գոռացի, ես դες համար կաղոթ եմ, նստեցի այդ ավտոբուսը եւ գնացի 3 կիլոմետր, իչա այդեղ, հիմա այդեղից արդեն 3 կիլոմետր է անտառով պիտի գնամ, բայց արդեն չեմ, ոչ մի վախենալու բան չկա, տեղ եմ հասել։ Գնում եմ եւ Սուրբ Հոգին մոտեցավ ինձ, Սուրբ Հոգին երբ որ մոտեցավ ինձ, խողո խաղացում տիրեց, ու Սուրբ Հոգին ինձ ասեց, մի վախենա, դու կատարեցիր իմ կամքը։ Եվ ինձ համասանից դուրս չարեցին, ես պարզապես չծառայեցի նրանց հետ, ես չծառայեցի, որովհետև Աստուծո ծառայությունը պիտի լինի պարկեշտ, այնտեղ որտեղ Աստուծո ծառայությունը պարկեշտ չի, այնտեղ կասկածելի է Տերը գործում է թե չէ։ Ես հասկանում եմ, որ Տերոջ հոգին նաև դժողքում է գործում, բայց մենք պիտի հասկանանք, ինչ է դա։ Տերի հովան բացել է իմ ականջը, ու ես չհակարակեցի եւ չդարձա։ Ես ուզում եմ մեզ տանեմ դեպի սքանչելին, ես ուզում եմ նայեմ Քրիստոսին։ Աստված, երբ որ Քրիստոսին բերեց երկրի վրա, եւ Աստված պիտի բացեր Քրիստոսի ականջները, ինչպես։ Այդ կատարության ամբողջությունը, այդ սրբության, այդ ամբողջ կատարվածը, այդ Աստծո հնազանդությունը, մեկը որը, որի հայրը Աստված էր անմիջապես, ու Աստված նրա ականջները պիտի բացեր, ինչպես։ Աստված ինչպես կարպատեց իր որդու ականջները, ինչ կատարեց նրա կյանքի մեջ, նույն Եսայի մարգարեն մոտավորապես 650 տարի առաջ մարգարե անում է Մեսիայի մասին և ասում հետևյալը. Ով հավատաց մեր տված լուրին, և Տերոջ բազուկը ում հայտնվեցավ, որովհետև նա մատաղատունքի պես դուրս եկավ ծարավոտ երկրիցը, նա մի տեսք չուներ, մի վայելչություն չուներ, որ նրան ախորժեինք։ Դուք պատկերացնում եք Քրիստոսին այդ վիճակի մեջ, մենք ասում ենք Քրիստոս, պատկերացնում եք թիկնեղ մի մեծություն, մազերը էսենց, այսպես իր դիրքով թագավորական, իր ձայնով, ով էր Քրիստոսը, ինչ վիճակի մեջ էր ինքը, ինչ են ապրում ինքը, դու ինչ ես ապրում, ինչ է կատարում քո կյանքի մեջ, նա եկել է որպես հնազանդ մի հորը, կանայ պետական աղոթքի մեջ, 17-րդ գլխում 25-րդ խոսքում գրված է, հայր և աշխարհը քեզ չճանաչեց, բայց ես ճանաչեցի քեզ, ես ինչ էր նշանակում, հորը չէր ճանաչում, ով էր նա, որ պիտի մարմնավորվեր, որ սենց մարդկային ճանապարհ անցներ, ով էր նա, և հանուն ինչի, հանուն քեզ, նա քեզ համար ինձ բանը կատարեց, նա արեց, որպեսզի դու կարողանաս այսօր նստես, հանգիստ լսես իրա ձայնը, և դու ասես, որ դու Աստծո որդի ես, դու Աստծո դուրս տրես, հանուն քեզ, նա քո գինն էր բարձրացնում, նա դրանցից է տալի, որ դու թանկարժեք ես իր աչքի առաջ, և նա եկել է, որպեսզի կարողանա հնազանդվի այնպես, որ այդ հնազանդությունը Աստված օգտագործի քեզ փրկելու համար,
Եբրայեցի ստղտի մեջ գրված է. Թեկուզ եւ որդի էր, բայց այն չարչարակների հնազանդություն սովորեց. Ու երբ որ կատարյալ դարձավ, բոլոր իրեն հնազանդողների համար հավիտենական փրկության պատճառ դարձավ. Բարեկամ, եթե Քրիստոս այդ ճանապարհը գնաս, դու պիտի գնաս այդ ճանապարհը, դու չես կարա չգնաս. Դու չես կարա չստեղծես նոր ճանապարհ, որը դու պիտի այդ ճանապարհով գնաս. Չկա այդպիսի ճանապարհ, գոյություն չունի. Միակ անձնավորությունը, որը քեզ ցույց տվեց ճշմարիտ ճանապարհը, դա Քրիստոսն էր. Նա ասեց, ես եմ ճանապարհը. Ուրիշ ճանապարհ չկա. Դուք մեկ կարծի, որ Քրիստոսը պրոստը ճանապարհ է, հենց այն ճանապարհը, որ դու գիտես այդ մասին, մինչև դու այդ ճանապարհով չգնաս, դու չես հասնելու այն ճշմարտությանը, ինչ որ Հիսուսը ասում է, որ ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը, չես հասնելու ճշմարտությանը։ Քո նպատակն Աստծուն ճանաչելը, դու Աստծուն չես ճանաչի, եթե Աստված չսկսի քեզ հետ խոսել։ Եթե դու Աստծու հետ հարաբերության մեջ չմտնես, եթե դու չսկսես շփվել Աստծու հետ, չես կարողանա Աստծուն ճանաչես։ Չի լինելու այս բանը։ Իսկ սա կատարի մի դեպքում, եթե դու հնազանդվես Աստծուն, ի՞նչն է քեզ հնարավորություն տալիս Աստծուն հնազանդվելու։ Ի՞նչն է քեզ հնարավորություն տալի, որպեսզի դու տեղում մնաս ու չփախչես, երբ որ քո ընտանիքի մեջ կատարվում է կոնֆլիկտ, երբ որ դուք ամուսիններով վիճում եք իրար հետ, երբ որ դուք մայր ու տղա, մայր ու աղջիկ վիճում եք իրար հետ, կամ հայր ու որդի, հայր ու դուստր վիճում եք իրար հետ, ինչն է ձեզ տալիս հնարավորություն տեղում մնալու ու իրարից չհեռանալու։ Միայն մի բան, սերը։ Միայն մի բան, սերը։ Եվ ամենակարևորը, որ դուք ուզում եք զիջեք իրար։ Ամենակարևորը, որ դուք ուզում եք զիջեք իրար։ Երկրորդ օրինակ գրքի մեջ գրված է այսպես. Եվ հիշիր քո բոլոր ճանապարհդ, որով քո Տերը սպասած քեզ տարավ անապատով արդեն իսկ 40 տարի, նպատակը, որպեսի խոնարհես մի քեզ, նպատակը, որպեսի փորձի եւ իմանա, թե ինչ կա քո սրտում, կպահես արդյոք դու իր պատվիրանները, թե ոչ։ Հաջորդ խոսք, եւ քո Տերը սպասած քեզի խոնարհեցրեց եւ սոված պահեց եւ մանանայով կերակրեց, որպես իմանաս, որ ոչ մենակ հացով կապրե մարդ, արդ մարդ կապրե ամենայն խոսքով, որ դուրս է գալի Աստծո բերանից։ Ես քեզ ուզում եմ ցույց տամ մի բան։ Մարդ անձնավորությունը կփախչի Աստծուց, եթե նա չխոնարհվի Տերոջ առաջ։ Գիտեք ինչի՞, առաջինը գնում է խոնարհությունը։ Տերը սկսում է քեզ խոնարհեցնել։ Այդ խոնարհությունը կատարվում է հենց այն հարվածներով, որը թույլ է տալիս քո կյանքի մեջ։ Շատ անգամ տեղ կա, որտեղ որ դու ուզում ես փախչես, բայց Տերը պատերով է պատում քեզ։ Որն ասա, ես այն մարդն եմ, որ տարապանք տեսա անոր բարկության գավազանիցը, նա ինձ տարավ և պտտ ցուց խավարի մեջ ոչ թե լույսի, այսպես իր ձեռքը մեկնեց իմ վրա ամբողջ օրը և ետ չդարձրեց, ատամներս խիչով ջարդեց, ոսկորներս փշրեց, ինձ հասցրեց ոչինչի, ող բերեմ ամարքարություն երրորդ գլուխ։ Երեմայի ակաշները դեռ այդպես էր բացվում։ Երեմային պիտի դեռ բացվի։ Մենք ասում ենք Երեմայն ամենատարապյալ մարգարենա, ամենատարապյալ, նրա տարապանքին իման ոչ մեկը չունի, ու այդ տարապանքը միշտ ինձանից ու քեզանից հեռացնում ենք։ Այդ տարապանքը մեզ պետք չի։ Մեզ պետք է Երեմայի մարգարությունը, բայց նրա տարապանքը մեզ պետք չի։ Չի լինել այդպես։ Այդպեսի կյանք գոյություն չունի։ Մի անգամ գնացի հարցում եղբորդում։ Նա ինձ տարավ նկողային բաժին։ Մի գողտրիկ սենյակ էր պատրաստել։ Ասեց, հենց հոգնում եմ, հենց ուզում եմ առանձնանալ, հենց ուզում եմ մենակ մնեմ, իշնում եմ ստեղ։ Դու ունես քո անկյունը։ Դու քեզ համար տեղ պատրաստել ես։ Դու ունես այդպեսի տեղ, որ դու առանձնանաս։ Տերը ասում է, գնա թաքուն աղոթի, դու ունես թաքուն աղոթքի տեղ։ Տերը ասում է, փակի քո դուռը, դու փակում ես քո դուռը։ Ահա դու ժամանակ չունես։ Դու ժամանակ չունես, քո երեխաները շատ են, այո, ով որ իր ընտանիքի հոգը չի տանում, անհավատից է, վատն է, հավատքը ուրացած է։ Դու Քրիստոսի հետ առանձին ժամանակ ունես։ Դու պարտեստում ես բոլորին քնեսնում եւ դու քո հանգստի հաշվին նստում ես Աստվածաշնչի հետ, թե չէ։
Դու կարծում ես, որ դա տարապանք չի։ Դու կարծում ես, որ դու այսօր այստեղ ես, այստեղ նստած ես, սա զոհաբերություն չի։ Սա է զոհաբերությունը։ Այո, Տերը դա գնահատում է։ Բայց գոյությունը մի կյանք, որտեղ դու ապրում ես Աստծո հետ։ Բայց գոյությունը մի դեր, որտեղ դու ապրում ես Աստծո հետ, եւ Աստված կամենում է հենց այդ հաղորդակցությանը։ Դու պատկերացրա։ Եդեմական պարտ ես։ Դու ես թե բանանք ես, ես այնտեղ ինչ ուզում ես, ինչ ասես կա։ Վերցրուկ էր, միակ դրախտային վիճակը այն ժամանակ էր, երբ որ Աստված գալիս էր ու շփվում Ադամի հետ։ Այդ հաղորդակության նպատակն էր այդ այգին, այգու միակ նպատակն էր այդ գողտրիկ տեղամասը, որպեսզի Աստված ու մարդը շփվեն իրար հետ։ Դու Եդեմ ստեղծել ես քո սրտի մեջ։ Դու ունես այդ տեղը, որտեղ որ Աստված պիտի գա ու դուք շփվեք իրար հետ։ Կա այդպիսի բան քո կյանքի մեջ։ Երեմյան չեր հասկանում սա, և նա սկսեց վատ խոսքերով դիմել Տերոջը։ Տեր Աստված, ես ոչ մեկին պարտքով չեմ տվել, ոչ մեկին իս պարտքով չի տվել, բայց բոլորը ընտանիքում են։ Վայ ինձ իմ մայրին, որ դու ինձ կրվի ու հակառակության մարդ ես ծնել երկրի վրա։ Ես քեզ հարց եմ տալիս, կոլեգ եղբայր, դու հին հավատացյալներից մեկն ես, Վալոդ եղբայր, հին հավատացյալներից մեկն ես, դու գիտես, որ դու կրվի մարդ ես, հակառակության մարդ ես դու։ Այստեղ նստած բոլոր հավատացյալները, որոնք որ կան, բոլորը տան խտիր, դու գիտեք, որ կրվի ու հակառակության մարդ եք դուք։ Պետրոս առաքյալը ինչ ասում ձեզ, ձեր մասին, ձեր տիրոջ մասին, անիկա ինչպիսի վեմ է, գայթակղության ու ընդհարման վեմ։ Եթե դու Քրիստոսի աշակերտն ես, դու նրան մասնակից ես։ Եթե դու Քրիստոսի աշակերտն ես, դու գայթակղության ու ընդհարման վեմ ես բոլորի համար, ովքեր չեն սիրում Աստուն, բոլորի համար, ովքեր չեն սիրում ճշմարտությունը, բոլորի համար, ովքեր չեն սիրում լույսը դեպի խավարն են գնում, բոլորի համար, ովքեր չեն ուզում ապրեն Աստու հետ, բոլորի համար, ովքեր չեն հավատում, որ կա հավիտենական դատաստան, եւ Տերը ձեզ ազատում այդ դատաստանից, դրա համար նա ձեր ակաշները բացում է, որպեսզի դուք իր ճանապարհով չգնաք։ Իսկ ովքի մարդիկ, որոնք ինձ իրենց համար ստեղծում են սուտ ճանապարհներ, հանուն նրա, որպեսի ստեն ձեր ճշմարտության ճանապարհը, հակառակ են ձեզ։ Ու դուք մտածում եք, ինչ է ծնվել, ինչի կա, ինչի ուրիշի կյանքը ոնց որ թե մոնոտոն գնում է խաղաղ, բայց քո կյանքի մեջ անընդհատ տոհուբոհ կա, որովհետև Տերը սիրում է քեզ, ու դու հատուկ ես Տերոջ համար։ Այսօրվանից քո վրա դիր մի անուն, այդ անունը հատուկ է, դու ասա, ես հատուկ եմ Աստծո համար։ Դու հատուկ ես Աստծո համար, ու ինչքան որ քո դժվարությունն է, քո տառապանքը, ինչքան քո հարվածները շատանան, այնքան հիշի, որ դու շատ վստահելի մարդ ես Աստծո առաջ, որովհետև նա քեզ վստահելով այդքան տառապանքը, այդքան ցավերը, այդքան նեղությունները թույլ է տալիս քո վրա, հապա հիշի, հապա նայ կողքերիդ մարդկանց, մարդիկ կանգնած տեղը ընկնում են, կանգնած տեղը ընկնում են, ու ոտքը մի քանի տեղից կոտրում։ Սուրը եղբոր կինը պատուհանները լվանալիս ընկել էր երրորդ հարկից։ Այստեղը վնասել էր մի փոքր, տարել էր հիվանդանոց, հանդիպել էր ընկերոջը, ասել էր, ինչ ես անում այստեղ ընկեր, ասել էր կինս, ոտքը մի քանի տեղից կոտրել է։ Ինչի՞, դե որտեղից անկե, կանգնած տեղից, պատու ինչ էստեղ ընկեր, կինը կնոջս են բերի, ինչ հայղայի ախպեր, կինս ընկել է, որտեղ ո՞նց անկե, երրորդ հարկից, բա հետո, ասում այստեղ մի փոքր վնասվել է, հիմա տանում ենք դեմ։ Ես ասեցի, թե դուք աստվածներ եք, եւ ամենքդ բարձելոյ որդիներ, բայց այս աշխարհի իշխաններից մեկին պես պիտի ինքնեք, այսինքն այն ինչ որ կկատարվի սովորական մարդկանց հետ, կկատարվի ձեզ հետ, պատարվածը ձեզ հասնելիս, ինչպես օվկիանոսյալի ձեզ կծածկի, ու կթավա, որ դուք մեռաք ու ոչնչացաք, իսկ հետո միլիոնավոր փշուրների կվերացվի ու հետ կքաշվի ոռնալով ու ամոթահար, որովհետև դուք Աստծո կղզին եք օվկիանոսի մեջ, ու ոչ մի օվկիանոսի ալիք ձեզ կուլ չի կարատա, ինչքան էլ արձակը պիտի ամոթահար խայտառակ ձևով պարտությամբ հետ գնա։ Մի վախենա, երբ որ նեղությունը գալիս է քո վրա, մի վախենա, եւ Երեմիան իր խոսքը շարունակեց այսպես.
Հիշի, օշին դրու դառնությունը իմ կյանքի։ Ես ասացի, Տեր, խաղությունը կորավ ինձանից, ես այլևս չունեմ ապավինություն Տերոջից։ Երեմն եկավ այն բանի, որ այլևս ապավինություն չուներ, հույսը կորցրեց։ Հույսը կորցրեց եւ երեմն ասեց. Հիշում եմ իմ օշին դրա, իմ նեղությունը, ու դրա համար էլ հույս ունեմ։ Տերոջը ողորմությամբ մենք չկորանք, անոր ողորմությունը ամեն օր նոր է։ Ես չեմ հասկանում, եթե Երեմյան մի քիչ առաջ հույսը կորցրել էր, որտեղից այդ հույսը նորից հայտնվեց իր ամոթ, որտեղից, ո՞նց Երեմայի մոտ հույս հայտնվեց։ Սուրբ Հոգին մի գաղտնիք բացեց ինձ, Երեմյան լսում էր Տերոջ ձայնը, նա չէր ընկալում, որ դա Տերոջ ձայնը, ինչպես Սամուելը լսեց Տերոջ ձայնը մի անգամ, չհասկացավ, որ Տերոջ ձայնը դա, երկրորդ անգամ լսեց, չհասկացավ, որ Տերոջ ձայնը դա, երրորդ անգամ լսեց, չհասկացավ, որ Տերոջ ձայնը դա, չորրորդ անգամ նոր բացվեց իր այդ ձայնը, ու նա սկսեց այդ ձայնը լսել, դու էլ լսում ես այդ ձայնը, բայց չես կարողանում զանազանես, ու հետո կամաց-կամաց Տերը թրբատում ականջդ, դու սկսում ես տարբերել այդ ձայնը, բայց Երեմիայի կյանքի մեջ դա կատարվում էր այսպես, Երեմյան Աստծո առաջ էր եւ նա ներկայացնում էր ոչ թե ինքը իրեն, այլ ամբողջ Իսրայել ժողովրդին։ Ձեզ էր ներկայացնում, հավատացյալ ժողովրդին։ Եվ ձեր մեջ կա մի եղբայր, կա մի քույրիկ։ Եվ Աստված մոտենում է այդ եղբորի եւ այդ քույրիկին, ասում է. «Ես քեզ թողել եմ ու մի հատ հարվածը թողում իր կյանքում»։ Մարդը սկսում է լացել, «Տեր ինձ թողել է, Տեր ինձ թողել է»։ Նորից մի հատ հարվածը գալիս է վրեն ու խփում Աստված, ասում է. «Ես քեզ թողել եմ»։ Մարդը այդ քույրիկ ու այդ եղբայրը լացում են, ողբում, ասում են, «Տեր ինձ թողել է, Տեր ինձ թողել է»։ Հետո մի հատ էլ է հարված գալիս այդ եղբոր ու քույրիկի վրա, այդ եղբայրը ու այդ քույրիկը լացում են, «Տեր ինձ թողել է, Տեր ինձ թողել է»։ Հետո մի հատ էլ է հարված գալիս իրանց վրա, Տեր ասում է, «Ես քեզ թողել եմ»։ Մեկ էլ Սուրբ Հոգին իրանց ականջին ասում է այս խոսքերը. «Եթե Տերը քեզ թողել է, բայտում ձերքն է քեզ խփում»։ Ու հանկարծ Աստծո մարդը հասկանում է, որ Տերը իրան չի թողել, ու հանկարծ Երեմն նորից գոռում է. «Դրա համար էլ հույս ունեմ»։ Որպեսզի մենք հասկանանք, որ սա նոր ուխտյան գաղափարախոսություն է, Եբրայեցի 12-րդ գլխի մեջ գրված է. «Մեկ ընկճվի, երբ որ Տերը ձեզ խրատում է»։ Որովհետև եթե Տերը ձեզ չի խրատում, չի ծեցում, ապա դուք խորթ եք, ոչ օրինական որդիներ։ Բայց եթե Տերը խփում է ձեզ, ծեցում է ձեզ, եթե Տերը թույլ է տալի որևիցե էքսես ձեր կյանքի մեջ, դա ապա ցույց է ու քնիքը նրա, որ դուք Աստծո սեփականությունն եք։ Ես ունեմ աշակերտներ, նրանք էստեղ են, ես նացնում եմ իմ երեխեքի նման։ Եվ ես նրանց դեմքին, նրանց աչքերի մեջ նայելով խիստ հանդիմանություններ եմ տալիս։ Պատճառը ի՞նչն է, որովհետև նրանք իմն են։ Իմն են, եթե իմը չլինեն, այդպես չէր լինի։ Տերը հանդիմանում է, ես ձեզ ուզում եմ ուշացում դարձնեմ Քրիստոսի վրա, հապանայեք, Քրիստոսը հարություն առավ, եկավ առաքյալների մոտ։ Երբ որ նա հանդիպեց առաքյալներին, ծովից հետո հանդիպելով, ինչ ասես նրանց, գրված է, «Նա խատեց»։ «Он укорил их»։ Նախատեց նրանց, չի գրված հանդիմանեց, գրված է նախատեց։ Հարությունից հետո Քրիստոսը նախատինք։ 11 առաքյալները վերկացան, գնացին Գալիլայի այն սարը, ուր Քրիստոսը կանչել էր իրենց, եւ ասել էր, «Եկեք, այստեղ պիտի հանդիպենք, որովհետև արդեն Քրիստոսը պիտի համբարձվեր, հափշտակվեր»։ Գրված է, հանդիպեցին, տեսան, երկրպագեցին, բայց մեկ քանիսները երկմտեցին։ Աստծո միակ նպատակն է քեզ ամրացնելը, Աստծո միակ նպատակն է քեզ ուժեղացնելը, Աստծո նպատակն է, որ դու Աստծո ձայնը լսես, այդ ձայնը խիստ կարևոր է քեզ համար, խիստ կարևոր, եւ այդ ձայնը այսօր քեզ մոտ գալիս է հենց արվածների միջոցով, թե Եհովան ինձի ուսումնավարշ լեզու է տվել, որպեսի վաստակածին խոսքով օգնել իմանամ, քեզ Տերը ակնարկներ բացումա, որպեսի դու քո կողքի հարևանին, քո ընկերոջդ, քո եղբորդ, քո քրոջդ, այդ բոլոր մարդկանց, ովքեր քո շրջապատի մեջ են, որպեսի դու նրանց խոսքով օգնել իմանաս, դա գիտես ինչ է նշանակում, դու դառնում ես Աստված, եւ ոչ միայն հացով կապրի մարդ, արդ մարդ կապրի ամենայն խոսքով, որ դուրս է գալի Աստծո բեանից, քո շուրթերը դառնում են Աստծո շուրթեր։
Ես դու քո շրջապատին տալիս ես կյանք, Քրիստոս ասեց, այն խոսքերը, այն հոգին, որը ես տալիս եմ ձեզ, ձեր փորում պիտի դառնա կենդանիի ջրերի գետեր. Եթե Աստվածաշունչը ցույց է տալի, որ աթորից դուրս էդ գալիս կյանքի գետը ու գնում ես ու որոքում ես չորս կողմը, իսկ քեզ Աստվածաշունչը ասում է, որ այդ հոգին քո մեջից գետեր պիտի հանի, ում համար։ Այդ ում համար են այդ գետերը պետք, հարևաններիդ համար, ավտոբուսում քո կողքին նստած մարդկանց համար, փողոցում քայլող այդ անձնավորությունների համար, որոնց դու չես ճանաչում, քո հիմա կողքին նստած եղբայրների ու քույրերի համար, քո հովիվների համար, քո քարոզիչների համար, քո շուրթերը դառնում են աստու շուրթեր։ Եվ Երեմիան Տեր ասեց, 15-րդ գլուխ, 19-րդ խոսք, երբ որ Երեմիան այսպես իր ցավերը ներկայացրեց, որ Տեր Աստված, ես ինչ ա կատարվում, ավելի լավ չէ որ մեռնեի, լավ չէ լինի որ ես մեռած ծնվեի, անիծյալ լիներ այն օրը, որ ես ծնվել եմ։ Եվ այս ամբողջին Աստված Երեմիային պատասխանեց, եթե ետ դառնաս, ետ դարձած չէ՞, ուրեմն չէր, իմ առջևս պիտի կանգնես, չհասկացա, մարգարեն չէր կանգնում աստու առջև, հիմա դուք որտեղ եք, հիմա դուք հասկանում եք, որ դուք կարող ապատայի, իսկ ինչ եք զգում աստու ներկայությունը, դուք կարող չեք էլ պատկերացնում, որ հենց հիմա դուք աստու առաջ նստած եք, հենց հիմա, երբ որ Տերը շնորը բացում ա ձեզ, երբ որ ձեզ բացում ա շնորը, ու դուք զգում եք ամեն վայրկյան Տերուշ ներկայությունը, եւ Երեմիան Տեր ասեց, եթե ետ դառնաս, իմ առջևս պիտի կանգնես, եւ եթե պատավականը անարգիտ ջոկես, իմ շուրթերից պես պիտի լինես։ Այդ նեղությունները քո մոտ գալիս ա մի նպատակով, ականջիդ թլպատումը քեզ տալիս ա հնարավորություն դառնալու աստու շուրթերը։ Դու պիտի լսես Տերոջը ձայնը, հանուն նրա, որ դու լսես այդ ձայնը, Տերը թույլ ա տալի այդ նեղությունները քեզ, մի ընկճվի, իմ բարեկամ, մի ընկճվի, հզորացի, ուժեղացի, քաջացի, բարձրացի, ու թող Տերո ձեռքը լինի քո վրա, քո կյանքի բոլոր իրավիճակների մեջ, աստծո հոգին քեզ առաջնորդի բոլոր ճանապարհների մեջ, որպեսզի դու փրկես հազարավոր ու միլիոնավոր հոգիներ, ու երբ որ երկնքում ընկնես, քո դագը զարդավարձ լինի այդ թանկարժեք քարերով, որ մարդկանց հոգիներն ա, ու այդ թագը փայլի այդ քարերից, որ ինչքան որ աստված մարդիկ ա փրկել քո միջոցով, Տերը օրհնի քեզ, խնդրում եմ կանգնենք աղոթքին։